Энэ эсэл хүмүүс нэгтэй гавруус аас. Гэнэлт араш тарс осмор. Кийн яг бол таныс дурсагай бед камми хат гэх тот абсэл бац харан мэж чиний. Левацэл энэ бац чинь тэ гаврын үрэнг гэнүү эсвэл покери хэт анги хаар гэнүү бэкин чинь таны өр хангист хангист апрэнг. Мэрин генерис мэгэ бана патрастэлу бистроганов. Эсвэл Америка хайли оранг хоф. О, добро значки, сейчас мы будем добро снимать с кима. Алло? Այստեղ որ գիտեն ծնողները լավ զբաղված են դպրոցներից զանգում հիշեցնում են որ ինչ-որ դպրոցները սկսվում է բնականը մենք էլ ենք մոռացել որովհետև այնքան ամեն տարի տարբեր օր են սկսում մի տարի սեպտեմբերի 10-ին մի տարի սեպտեմբերի 11-ին չի սեպտեմբերի չէ օգոստոսի հա ինչու՞ է որ մեկը հիշեն որ տարին երբ է սկսել ամեն դպրոց ամեն շրջանի դպրոց տարբեր օր է սկսում դպրոցը հա Հայաստանի պես չի, դա սեպտեմբերի 1-ին է սկսվում, եկի դա սեպտեմբերի 1-ին երեխեքը վերջապես գնում են դպրոց։ Բայց մի լուրջ որ կիրակի էր լինում, հեչ կար որ սեպտեմբերի 1-ը կիրակի կլիներ։ Սեպտեմբերի 1-ը միշտ երկուշաբթ էր։ Հաստատ։ Չէ։ Ինչևից է։ Գնում ենք հյուր։ Այդ ճիշտ հյուր են գնում, բայց միասին եփելու ենք, որտեղ ինքը շատ համով է պատրաստում, ասեցի Կարինեի մասին։ Լավ, գնանք այնտեղ կասեմ։ Ուրենք գնում։ Համենայն դեպս հետաքրքիր որ կանցնի շատ սիրուն բակ ունեն, շատ ոնց ասեմ, հեքիաթային սարքած բակ է։ Ամուսինա, ամբողջ ամուսինա իր ձեռքով, իր ջանքերով, իր շնորհքով, իր ձեռքով ինքն է ամեն ինչ կառուցել, պատրաստել։ Հիմա կգնանք համ այդտեղ, կեփենք, կթափենք, ամեն երևի լավ ժամանակ կանցկացնենք։ Երևի կարող է։ Երևի, երևի։ Երևի լավ ժամանակ կկացնենք, երևի բեկին չենք տանում, հաստատ լավ ժամանակ։ Հաստատ լավ է լինելու։ Գնում ենք ժողովուրդ, կոշիկ, մոշիկ, կոշիկները հետո կհակնենք։ Կոշիկները վերցնում ենք, հասնում ենք դեռ նոր ենք հակնում բացի կոշիկները։ Ես ուր գնում եմ ոնց որ գյուղից ինչ որ մեկը հյուր գնացած է բաներով, պահածոներով, հա ջան։ Գնացիք, մնացիք, բան հիշեցիր։ Հա, մուրաբաներով, թթվով, մթվով։ Այդպես եմ գնում տեղ։ Մեր տնական, մեր այգու թթուն։ Մեր այգու թթուն, մեր ծառի մուրաբան։ Հա ջան, ասա, չէ մազերը չթրջեցին սիրուն դուրս կանենք, այլ հատ մազը թրջեց։ Ես մեր Դիջան, Զուսին ջան, ես էլ դիրմեք, որ տանուն կարեք։ Ես Գնացինք, մենք մեր ջրով։ Լուսին! Ինչով տեղ ենք հասնում, մինչև օպերատորը չի գոռում, տեղ չենք շարժվում, տեղից չենք շարժվում։ Գնացինք երեխեք, շոքը գնա, պատուհանները բացեք։ Գիտեն։ Ուրոպե որ սպասեք, չենք իջնում, էլի։ Հենց սկսում ենք, զանգում են։ Ես չգիտեմ ովա բաներ ունեմ վերցնելու։ Ալո։ Ալո։ Օդեսս վածրեցիր էլի, Էլիզաբետ։ Բաներ են առաջարկում, չգիտեմ ինչեր, ինչևից է։ Գնում երկու բան պետքա վերցնեմ ու շարժվում կարիչ։ Կարող էի չասեմ, բայց գնայինք, չէ։ Ասեցի ասեմ էլի հերթականությունը։ Նիվի դիմքես չնկարես։ Գլուխս խփեցի։ Օկեյ, գնացին, գլենդել են գնում, երևի մի 25 րոպե կես ժամ կգնանք։ Տրաֆիկ ժամ է, խցանումների ժամ է։ Չէ՞ Արամ, թե՞ չէ։ Չգիտենք։ Օկեյ, գնացինք, կարևորը որ շարժվեցինք վերջապես։ Օկեյ։ Արքա։ Էլի կոշիկները հետ էս խաղում։ Նո, դե հետ նստի։ Հասանը հեսա կգա։ Մեր փողարարը։ Օկեյ, սրանք ստեղ է լինելու։ Գեշչերը բերենք։ Հերին, ես քեզ իրեք աչք եմ տալիս։ Ինչ են, իրեք աչք, փո, լավություն ես անում հաստ։ Բոնուս են տալիս։ Բոնուսով։ Օկեյ, օգտագործենք։
Այո։ Ո՞րտեղ ուտի։ Ես չափսը լավ է արդեն, էսի բանգանային։ Դե չափսերի չափսն է շատ։ Չէ, ուզում ասեմ, extension-ը լավ կարգի երկար է, մեկը կհանեմ արդեն։ Ոչ չունեմ։ Դու ընդանից լավ դիտես։ Բան իման էս թե կարող է։ Պատի որ նորմալ լինի, բայց փոշի լինի։ Փոշի չլինի, փոշով ավելի համով առնում։ Ես կողմեմ։ Փոշով շատ ավելի համատեղն է։ Գլենդելի փոշով։ Մենք գնում դաշտ, դաշտի փոշին ոչ ենք վերցնում։ Իհարկե։ Չէ։ Ոնց որ մենք անտարում լինենք։ Իմիջալոց Շահիկը այս գեղեցկության հեղինակն է, հետո մանրամասը կնկարի։ Նկարահանում է, հա։ Չէ, հա։ Հա, բա։ Ու պատրաստ չէ, չէ, այսպես չենք զգուշացնում, որ ամեն ինչ տեղը տեղի բնական։ Բայց հենց էս հենց ձիս նայ, ձիս։ Էս էլ իրանց ձինա, ձի ամեն ինչ էր։ Ույա։ Չէ, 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 էսա ձի ամնա։ Արալես, Ագնեսանա դրե։ Ու լավ էլ ճիշտ անում է։ Ճիշտ անում է։ Արալես։ Հա, արալես։ Բա ձի որտեղից եք վերել սա հետ։ Ձի։ Ինքը զանգեց ինձ։ Ասա սպասում եմ։ Okay, գնացի համբեցիր եկար։ Համը, համը, համն էլ իսկականն է։ Իսկ օրիգինալը։ Օրիգինալն էլ կար։ Բանից է, Սուիցերլանդ։ Սուիցերլանդ։ Հա, Շվեցարիայից է։ Շվեցարիա, հա, իրա տերը։ Համն է շվեցարական։ Շվեցին։ Չէ, համն է շվեցարական։ Okay։ Իսկ ումից որ վերցել եմ, ինքը բան մրցող էր, կինը ուղակի ռիթայր։ Ոչ, ձեռները գնացել է բան են արել, վաճառել են։ Չէ, կարծես տեղափոխվում է։ Հա, ինքը լավն է։ Քո բախտից։ Հետո մի խոսքով պանիրը հասավ լավաշին։ Հա, ինչ որ պետք էր, ում քորի մուզիկա աչք։ Հա, ընտիրա։ Մնում ա։ Մնում ա մեր դերասանուհին գա։ Ձեր դերասանուհին Academy Award winner ա։ Academy Award winner-ը չգիտեմ, բայց Շահիկը ավարտել ա Le Cordon Bleu Institute։ Խորհրդարական ինստիտուտը, բան ակադեմիան։ Մատանին ունի, հիմա կարնեին ասում եմ, բան, էլ արդեն դու բան չես եփում, չէ՞, լրիվ Շահիկն է անում, ասում է, լավ, մարդու անունը դուրս գա, հիմա ասում մատանին ունի, ինչ խոզի կանի։ Բայց հեսա ես մատանից կտամ կարնեին գտնի։ Հələ դիր թող, դուրս թող։ Որ գոնե inspiring լինի։ Հա, գոնե մի բան ձեռից գա էլի Շահիկ ջան։ Հա, դա իրան բան կտա, ուժ կտա։ Ուժ կտա, հա, որ հանկարծ մի բան դե խոհարարության հետ կապված ինչ-որ գործիքի ձերտա։ Ահա։ Իմ այդ ախարդական մատանից մի անգամից։ Հա։ Իմանամ այդ մատանի բան կան, իմ ժամը կարժանը մարդը վերցնի։ Օկեյ, հեսա կբերեմ։ Բերու։ Հեսա։ Ուրա ինքը ստեփցելը բերեց։ Երկարացնում։ Քո դորժիստը ավելի բարձր է։ Դորժիստը գիտես ինչ որ։ Դորժիստը։ Դորժիստը բաննա։ Ուտեն պաշտոն, հա։ Հա։ Նո, դու պետք է դնես մատիտ, նստես այն աթորի ու ասես կարինե, սոխը քիչո։ Սոխը։ Նկատողություններ անես։ Իսկ ո՞վ է մարդը մատի մատան։ Հələ թող մի հատ մերոնը թափեմ ես իրա վրա։ Մարոն, օհո, ես արդեն մերոնը թափել եմ այս մարդը։ Հələ մատանին նայեք, մատան, այս մարդը ինչ է ավարտել։ Ու ոչ մի բան չես անում այսօրվա դրությամբ։ Այս սիրուն տեղը պետքա մի հատ, չեմ ասում ռեստորան, բայց կաֆեի պես մի բան սարքեք։ Ես շաբաթը մեկ որ չգամ, ամիսը մեկ կգամ, կկոֆեմ կգնամ։ Դե տեսնեք։ Այս մարդու մոտ, այս ավարտած մարդու մոտ աշխատեք։ Նո, աշխատեք։ Այս տղամարդու մոտ, կարնի մատին չի լինի։ Իզրով տալես, իզրով տալես։ Կտանեմ, կտամ բուտ մատին գտնելու։ Մսոտելու, ապչացնելու։ Մի մատ գտա, սավորենք, ոչ սպասում։ Օկեյ, երկու մատին կտեղավորի։ Հələ մի հատ բուտ մատը վեր։ Հələ մի հատ ավոց առաջարկություն։ Նկարը սա տեսան որ մատն է։ Մի ծամ։ Երկու մատ դիր, կարի ջան, հիմա մոդա է։ Այս մատը, մատը մատը չի սիրում, ինչի՞։ Ինչի՞ էս ինչի՞ սիրում են ճոխ մատը։ Բայց ո՞նց մտավ էդի։ Մտավ է։ Բայց թույլ է։ Որովհետև էս կինը գնաց է Հայաստանում, մի հարել եկել է։ Կալորիան սոված են փախել։ Նո, կարոտից են։ Կարոտից մի հարել է։ Այս էլ սերով, իրար կարոտով ընտիր զույգեր են, բայց իրոք ընտիր զույգեր են, հա։ Էս էլ մեր Կարինեն այդ որքան պատմում է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բանա Կարինե Վարդան։ Այս հիմա Վարդան Կասումյան էլ ինչ ազգանն է։ Ամիսը մեկ ազգանն է փոխվում։ Նո, ես վերջի 20 տարին Կարինե Վարդան եմ։ Excuse me, chef.
Այո, լսում եմ։ Այդտեղից որ ինձ թվում է այդ բանը պետք է բերենք այս կողմ։ Ոնց կասես։ Կաստրուլկայի մեծություն ունի հատնարը։ Դե մենք հայերս ամեն ինչի մեծն ենք սիրում, շատ ենք սիրում։ Որտեղ դուք ուտող նորմալ ընտանիք, իրանք իմիջայլով 4 գեղեցկուհի, կոմերիտ ու մի հույի, սպորտսմենուհի, իրոք սպորտսմենուհի, ընտիր աղջիկներ ունեն։ Մամային են քաշել։ Չգիտեմ, մամային են քաշել, աղջիկները պապային են են, լավ։ Օքեյ, պաստորին ձերն բոլորը պապային, դու դուտյատ տղա պետք է բերես։ Լավ, արի այդ թեման բան չանեք, երևի նկարի։ Այդ տղայի թեման մի արա։ Այդտեղ չես բերելու։ Չէ, փակել ես գործարանը։ Օքեյ, փակել եմ գործարանը։ Օքեյ, հիմա ինչ ենք ուզում անել։ Ուզում ես սրա մի քիչ։ Ուզում ես բանի վրա։ Մենք։ Օքեյ, ուզում ես նստի։ Դե ցածր է ինքը։ Նստենք, նստած գործ անենք, բամո, չի հայկինը բան նստած գործ կանի։ Սովորած է, որ կարելի է նստած նաև աշխատ։ Նստած ինքը ցածր է։ Կասես, այն ռամիջ կան։ Ռամիջ էսի սակատակացնում։ Էսի դակացնեմ։ Օքեյ։ Շեֆը էլեկտրիսիթի շեֆը գնաց։ Բերես տվեց գնաց հոսանքը։ Ճիշտ է, մեզ բանել ապետ, ալիվոյովելա։ Ալիվոյա տեսա վերան։ Սոխը կտրտելուց միշտ լայն ժպտացեք վերանը բաց, որպեսզի արցունքներ չգան։ Սա խոհարարական գաղտնիքներից մեկն է, որպեսզի սոխը կտրելուց չլացեն գրողովուրդ ջան։ Էդ ի՞նչ է գաղտնիք է իր ասում։ Փողարարական։ Հա, բերանը բաց ենք սոխը կտրտում։ Սոխի բերանը բաց ենք կտրտում, հա, բերանը բաց են, հա, կտրտում։ Մեր բերանը բաց։ Մեր բերանը, այդ շայքն այդ սորած է, բոլոր գաղտնիքները տեսնել չէ, որ ամուսինը ավարտած է։ Չէ, սեփական փորձից գիտեմ։ Օհա։ Հա։ Իսկ զգում ես սեփական փորձից, որ այդտեղ բան եմ վառել ու կթալները կտականում վառվում, հա։ Մի բան զգում ես։ Կարին, ասեցի ինչ, ասի սրա մեջ միսը անենք։ Այո, սրա մեջ միսը կդնենք, բայց այդ միսը մի քիչ երևի կտրտվի։ Կտրտվի։ Չէ, սրա մեջ հիմա սոխարածն ենք անում։ Սրա մեջ սոխարած։ Հա։ Օքեյ։ Բայց մեր ալիվոյլը մնաց ընդդեմ, դեսա գնա։ Ալիվոյլը գնամ Գոհարին ասեմ, տեսնեմ ալիվոյլը։ Գազի կող գնա, գազի կող։ Ես ամեն ինչ կբերեմ, դու կտրտի։ Հա, ես կտրտում եմ։ Մեկ ջաշին գտալ, երկու ջաշին գտալ։ Լեցու ես աչկա չափով եմ անում։ Նորմալ կին ես փաստը։ Այո, ես երբեք չափսերով չեմ անում։ Շատ նորմալ ես ուրեմն։ Լավ է։ Մի քիչ։ Ասքանը լավ է, մի քիչ էլ։ Всё, ինո։ Ասեցի վсё։ Կարին, քանի հատ սոխ ես դնում ես 20 հատ։ Չէ, մենք քանի որ այսօր որոշել ենք ոչ շատ մեծ փոքրավաները, ոչ էստեմ ընտանիքի անդամների եւ քո ընտանիքի անդամների, սո մենք այսօր մի սոխով կբավարարենք։ Ահա, բավարարում ենք մի սոխով։ Բայց ես խառնելուց այնքան լավ եմ։ Խառնելուց 5 է եղել։ Խառնելուց 50-ը, ուրախ։ 50-ը թերել եմ։ 50-ը մանդեր։ Այո, սունկներ։ Նստի հոգիս, նստի։ Այո, մենք նստենք, որ Սևանը մեր ցածրը, սա մեր խոհարարական սեղանը, չի, սա մեր սպեսի դեկորատիվ սեղաններից մեկն է, շայնի պատրաստած։ Լավ ներկայացնված գնես։ Այո։ Իմիջայլոց է Սևանը Sisters Place-ը, քույրերի անկյուն, անկյուն է, հա, սկսված։ Այո։ Որովհետև մենք ունենք միայն 4 աղջիկ, քույրիկներ։ Դրա համար մեր աշխարհի փոքր անկյունը կոչում է Sisters Place։ Իդես ինչ լավ կվարես դու, հեքիաթն է կանչում։ Ես կարող եմ պատմած հեքիաթից երեխեքը չքնեն, ցավը տանը։ Ճիշտ ասում, մենակ ուժս հեքիաթներ ա պատմում։ Չէ, տխուր կարողա լինեն, կամ շատ ուրախ լինեն, ու այդ երեխաները կամ շատ տխեն, կամ շատ ուրախանան։ Իսկ քնելուց առաջ ուժեղ էմոցիաներ պետք չի, չէ՞։ Օ, նա նաև հոգեբան է։ Կարծում եմ դու էլ հոգեբան դարած կնես 5-րդ երեխայից հետո։ Չէ, ես արդեն ոչ թե հոգեբան, այլ հոգեկան։ Կատակ եմ անում։ Վայ հեղինե։ Մենք հեղինեիդ որ ծանոթացանք, հեղինեն ընդհանրապես 2 երեխա ունի։ 2 տարեկան։ Հա։ Չէ, 2 երեխա ունի։ Ինքան կոլոտ եմ ես գարի։ Հետո որոշեց, որ ինքը պետք է գա ինձ հասնի ու անցնի, եկավ հասավ ու անցավ հեղինեն։ Եթե ուզում եմ հետագրքիր այդ ոնց ենք որոշել։ Այդպես մենք որոշեցինք ավել երեխաներ ունենալ, որտեղ մրցույթ էր։ Այո։ Մրցույթ էին կազմակերպել։ Լավ։ Օքեյ, այդ պատմություն գաղտնիքը իմացաք մեր 5 երեխա ունենալու։
Հիմա լավա, որ պարտվածի դերում ես լավ ես ընդունում։ Ես պարտված չեմ զգում ես։ Բաս մեր ես հոսո վեցերը խայմ ունեն առուզ։ Հալելույա։ Կարին ջան, ես լավ կարմրացնում ենք սոխը։ Ինքը պետք չի կարմրի շատ, չէ։ Okay. Ինքը պետք չի։ Այսինքն անձնական դեմքով ենք դիմում սոխին, որովհետև սոխը լացածնող է, էմոցիաները ձեզ մոտ առաջացնում, դրա համար համարյա մարդ։ Մենք միսը պետքա դնենք երևի, չէ՞ նա։ Միսը ինչ եմ անում, ասի դնենք այդտեղ տապակվի միսը։ Լավ, բայց միսը ես չափսերը պիտի նայեմ։ Լավ, առաջ սա հիմա կանենք, հետո միսը արագ-արագ կանենք, դա ճիշտ չէ։ Okay, ոնց կասես շեֆ։ Կայնիս կարմրումա, սուլացնեմ, հա երևի։ Չաթսուդրատա, հա։ Էսենց գնամ սունկի գործը։ Սունկի գործը արա, ես սունկի գործ անեմ։ Նստեմ այս կողմի վրա, ոչ մեկին երևի չի մանը։ Կարա, այնտենց մանը կտրտում ես, հա սունկը։ Այ, միսը, հա, սունկը են տես, ես տես։ Ո, այդ նմուշը միատ պահեմ մոտս, որ տեսեմ ինչ չապի։ Որտև ինքը կողնանում ավելի է։ Հա, ես մտածում եմ, ինձ սենց մենց ես կտրտում, որ իր սունկի ձևը երևա, ինկերուհի մամայից, որը ժամանակին աշխատում էր Սայատնովա ռեստորանի խոհարարել ինքը։ Սայատնովա Երևանում։ Երևանում, հա։ Ռեստորան կա Սայատնովա։ Ժամանակին ներեգություն Սայատնովայի վրա Անի հյուրանոց կար, չէ՞։ Անի, չէ՞, կարծեմ Անի։ Ես ոչ մի Անի անունով տեղով շատ խոսքով շատ այն ժամանակ ինքը եթե ռեստորանը խոհարարել։ Ուհ, գախիկները քեզ ասելա։ Ինձ ասելա, ես մինչև հիմա եւ Ժուլիեննա շատ պոպուլյար մեր ընտանիքի անդամների մեջ։ Դու պետք է Ժուլիեննոց բացես ուրեմն։ Եվ իմ բիստրոգանը։ Այո, դրա համար այսօրվա դրությամբ փոխանակ մենք պատրաստենք, եկելենք մասնագետի մոտ, որ մեզ գախնիկներն ասի։ Դե այս գախնիկները միջևեր չեմ բացելու։ Հա միջևեր, հո իսկական հայկական են բեյկերի բաներից էս։ Այո։ Բաղադրատոմսի կեսը կտան, կեսը չէ։ Կեսը կտան, կեսը չէ։ Դե դաս մին ինչի՞ մեր մոտ լավ չի ստացվում։ Տնաշ են ներ, որտեղ լրիվ չեմ տվել ձեզ այդ բաղադրատոմսը։ Okay, հիմա ինչի՞ չեն անում։ Սովորաբար բիֆստրոգանոֆը մատուցում են կարտոֆիլի հետ, ֆրենչ ֆրայս կապած։ Բայց քանի որ ֆրենչ ֆրայսը ինքը կոնտենտս հետաքրքիր ուտելիք ֆրայսը աշխարի ամենապոպուլյար, ամենապոպուլյար, ամենավնաս, ամենաժարիտ ուտելիքն է։ Սա մեր տանը մենք բիստրոգանոֆը եւ Ժուլիենը ուտում ենք հլավի հետ։ Հլավի հետ, որովհետեւ երևի մի քիչ հաշկահայինք։ Ա չէ ուզում ասեի, բայց մի քիչ յուղը պարտրանով։ Նո, ոչ չեմ ասում, բայց ուզում ասեմ հլավ, հլավ, չայ, չայ, հլավ։ Ինչ կո կարելի է այն մարդիկ։ Փլավ ուտում են տարբեր վիճակներում։ Ահա։ Աչքիս մի օր գալու են փլավի դաս։ Դու լավ փլավ կսա։ Հա, ինձ լավն է շատ համով։ Ահա, կամաց-կամաց մեր իր ապագա ռեստորանի մենյուն մեծանում է։ Փլավը, բիֆստրոգանոֆը, Ժուլիենը, ուրիշ։ Ուրիշ, ու վերջ, էտե լուպրց։ Էտե լուպրց։ Մնացածն շահիկի վրա մատանին իզուր են տվել այդ մարդուն։ Ինչի պետք է դու այդպես։ Հա։ Ճիշտ չեմ ասում։ Մենք հույս ունենք, որ շահիկի մատանի ստանալուց հետո մենք խոհանոցից դուրս կգանք։ Ահա։ Բայց հələ որ խոհանոցում ենք։ Կարող է դիպլոմ ունի մարդը։ Ինչ էլ պետք է իրան։ Աչիկով է տալիս, որ մարդիկ իր մատանին վերցնեն։ Շուրա է, շուրա։ Բայց դե մատերին մեծ է իր մատանին, դրա համար է աչիկով։ Ամալես։ Դիտի որ չիննելու մեկա։ Դու սուս հա դու լրիվ մաշվում մտել ես, տնաշ են, մի քիչ հաց կեր, քեզ պետքա գաս մեր տուն տեղափոխվես մեր տուն։ Չեմ ուզում, ես ուզում եմ քի հավասարվել, նախանձեցի։ Չէ, չէ, նախանձեցի։ Ուզում ես մենակ դու նի արել ես։ Չէ, բայց քեզ ուն դապես, ես սովոր չեմ տենց։ Հա, դու մոժոր սարքել ես ինձ համար։ Մոժոր սարքել եմ, սպասել եմ, չես եկել ուտես։ Բայց զանգեր, ես եկա ի։ Ասացի, գրեցի մոժոժը պատրաստ է, համեցեք։ Լավ, էլի կարաս պատրաստ։ Օժալուստը։ Երբ ես էլի սարքում, բան։ Երբ որ սեզոնը գա, այս շոքին ոչ մեկ մոժոր չի ուտում։ Ես ուտում եմ, ես խաշել եմ ուտում ես։ Խաշել, հո ես էլ ես էս տարի խաշ չեմ կերել։ Մենք խաշ չենք կերել։ Խաշը մեր տանը։ Խաշը ձեր տանը, մոժոժն էլ մեր տանը։ Չէ, դու որ գազ մեր տուն խաշ ուտել է, մոժոժը հետդ կտերես։ Այդպես։ Այ որ իան նեղություն չտակա հասնի մեր գյուղը։ Մեր թեփրտավա չունենք։ Թեփրտաշկա վրա դքսի։ Կոմոտ էպես է, հա։ Իմոտ էպես է, իմոտ լրի տնական գեղարի ոնց հարմար է այդ ռոպեին։
Եթե ճաշակով, հա, ինչքան որ դնես, դնես։ Եթե միսը յուղոտ է, դրանից քիչ կդնես, չէ՞ երևի յուղը։ Քանի որ միսը համարյա անյուղ է, ըհը, մենք անում ենք իրան։ Աճկաչապով էլի, մի քիչ թեքա, հա, մեր ցավան։ Ուզում ես ուղը։ Հա, իրան էլ ուղը։ Ով այ։ Ոքե։ Միսը տապակում ենք, սոխարակը ցունկով ենք տապակում։ Այո։ Չէ՞։ Ուհ։ Ինչ արա, չէ, ինչ պետք է հա, ես միշտ եթե ինչ ես քանա դառնալու։ Ուտե կաֆե վայսին շատ է սոխը։ Պատի դելա սոխուտը։ Ասմա սոխը քիչ ենք դրել, մի քիչ ավելացնի։ Ասմի չէ շատ չի երևալու մեծ փոքրը։ Ասենք շատ է, լավ սոխը տեղը տա։ Մի հատ է սոխի կապած, մի հատ հետաքի բան պատմեմ։ Պատմա։ Ուրեմն ծանոթացել ենք նոր զույգի հետ, որ շատ հաճելի զույգեր են։ Բայց սոխ են ուտում։ Չէ, լսիր, որոշեցինք իրանց կանչել մեր տուն ընթրիքին։ Ուրեմն զբոսաշրջան երեխեք ջան, ուրեմն հաց չեք ուտում, գալիս եք մեր տուն ընթրելու։ Ես էլ պատրաստել եմ լրիվ չեմ, Շահին ջան, բկլիկությունս բռնել, ուրեմն պատրաստել եմ ժուլին, պատրաստել եմ հաճարոշ, ոչխարի մսող փլավ, լիքը սենց խոզի, տոտիկներ, մատիկներ, լիքը լիքը սենց սալատներով ամեն ինչով, բնականաբար ամեն ինչը պարքը տեղը տեղին, սոխարատով, ու եկել են իմ հյուրերը հարցրել են, ամա տալիս եմ, ասում փաշեք, ասում ջուններս Ենք ուտում ենք, մի փոքր, ասում դե լավ սոված չեք, կերեք ես, դես պասեցի, որ հաշ չուտեք։ Ու ես տեղանին ունեի նաև բան, թունա սալատել ունեի։ Որի մեջ սող չկար։ Որի մեջ սող չկար։ Ես իմ հյուրերի ստիկինը, սկսեց ես թունա սալատում, դեր ասում ենք շատ եմ սիրում, շատ համովա, շատ համովա։ Վեջ հետորը կերան ու գնացին ասի չի չուտող են Չէ, ինձ մա տատիկին է, որ ուտելիքը սարքում, ուզում եմ, որ իր ուտելիքը վերջանա, հատկապես ուտի հյուրերի համար։ Ուրեմն, եթե։ Մի խոսքով, մենք հետո զույգից շատ ընկերացանք, շատ մտերմացանք եւ այդ ժամանակ հայտնաբերեցին, որ իրանք ընտանիք հանդեպ սող չեն ուտում։ Այն ժամանակ բարեկամ են եղել ձեզ։ Իսկ իմ ամեն ինչի մեջ սող կար այդ օրը։ Հիմա ես ինչ չեն ընդունում իրանք։ Իրանք ուրիշ ձևի վիտամիններ են ընդունում, ուրիշ կարգով են այդ վիտամինը ստանում։ Հիմա այդ էս կարգով։ Հնարավոր, հիմա եթե մարդիկ կան, որ սող չեն ուտում, իրանք կարող են առանց սոխարատի անել, բայց առանց սոխարատի ինչ չի։ Առանց սոխարատի լավ չի լինի։ Հա, դե հիմա մարդիկ ջան, չան եք առանց սոխարատի։ Հա։ Փոխարարը ոնց ասում է, այդպես է պետք անել։ Օքեյ։ Օքեյ, եսի արդեն կարգում փակել, վերանը, որ արդեն Սաղոնցից բարձրանում եմ։ Հա, 5-ը ամենաբարձրն է։ Խոհվելու ենք տեղերով, Sisters Place-ում։ Կարի, իսկ եթե խոհարարական շոու անես, մարդկանց սովորացնես, ոնց են պատրաստում ժուլիեն եւ բիֆ ստրոգանով։ Էն ինչ որ դու գիտես։ Ձվածեղ էլ գիտեմ, պամիդոր։ Եվ ձվածեղ, այո, եւ ձվածեղ։ Շատ ես մանրացնում, Եղինի ջան։ Եղինի ջան, շատ ես մանրացնում։ Մեսի արդեն։ Իրա բաշայք ինձ գողում է հետո։ Ես միշտ եմ ասում, միշտ եմ ասում։ Շատ Եղինի, Եղինի տեսակը իսկական իրո կտա։ Հանգիս, Եղինի ջան։ Դու իսկապես ներկայացնում ես մեր հայ կնոջ տեսակը։ Մի բաժակ բան վեսա ձեր գոնե կերած կա։ Ես գրասավիցա, սպորտսմեն։ Ինչ կարի։ Ինչ կանի, ասա, ու գնա, դեկա, քան էին։ Օրինակ ա բերում 5-րդն ա ուզում հեղին ջան։ Հա։ Դու մեր տունը գրիվ ես։ Կրեվան, ցել։ Ոչ, երի իմ հավեսին ընդամ գնաց կորդոնդրոն ավարտեց։ Ասես լավա խոշոր։ Ասում չածրեցիր բիֆ ստրոգանովս։ Վսուկը ման է ես կտրել։ Ես հատուկ ձև ունեմ կտրելու։ Ո բաժան ստա ձեզ ձեր բանը հատուկ ձևերով սիրում մնացելա 5-ը։ Սա գործը ես արեցի մաշնումը, ես ա մաշնումի ձևը։ Մի հատ մոտիկ պահի որ սովորեն ինչպես են սունկը կտրատում ճիշտ ձևով։ Այո, ճիշտ ձևով։ Մի հատ սենց ենք անում։ Ընտիր է։ Ընտիր եւ հավասար։ Ինչպես ասում են, ձելը մաստ ձեր բայիսը։ Այո։
Այնց հավաս էլ կնստես կկտրտես, հա Սյունկա։ Այո, ես անպայման իմ մոտ եւ Ժուլենը եւ Բիրստրոգնոֆը պիտի հավասար լինի Սյունկա։ Դա քատ օսիդի։ Եվ որ մարդ ընդամենը երկու բան է բաց։ Ուզում ա տեղը։ Վայ։ Վայ կայ։ Կարեն Երևի միակ մարդկանցից է, որ նորմալ հումոր է հասկանում, դրա համար ինչ ուզում իրար ասում ենք։ Ինձ ասում, ոխ քոնց եմ զզվում քեզանից, այնքան որթեր կա մեջը, ասում, որ ինչ ուտում ես, չես չաղանում։ Այո։ Ես շատ լավ եմ զգում, շատ լավ ժպտում եմ, երբ որ ինքը տենց կոմպլիմենտ է ինձ անում։ Ճանջերն էլ հավաքվել են, աչքիս լավ ախորժ եմ չաղանում։ Դու նիհարել ես, սուս, գնամ ես, կուզես ճանչ քշողը ես լինեմ։ Ես ինչ եկել են հոտի վրա։ Անդրադ է քրակից է չեն վախեն։ Քրակից է չեն վախեն։ Աներ էս ճանջ, որ ասում են ձեր մոտի ճանջերի մասին։ Գլենդելի ճանջերի մասին։ Կարին էսի բարձրի վրայա, չէ՞, ամենա։ Հա, ամենա բարձրի վրայա։ Խորոշո։ Լավ եմ խառը, իսկ խառնը լավ է։ Հա, հա, սպասեցի։ Պակը տալու սենց նայ։ Իրան այդքան հիմա մի խառնի։ Չխառնի՞, չէ։ Չխառնի։ Իսկ միսը վերանը բացեմ, մի բան անեմ մսի հետ քո կարծիքով։ Չխառնի իրան, այ միսը կարաս մի հատ խառնես։ Մես ծուխը պահեմ ճանջին։ Էս բանը պետք է գնա, այս ամբողջ ջուրը պետք է գնա տապակվի, հա միսը։ Հա։ Պետքի սենց ինքը ժարի դնի տապակվի սենց։ Հա, բայց այդ ջուրը քամվի։ Ջուրը քամվի։ Դեռ վերանը բացեմ, արդեն ջուրը քամվի։ Հա, արդեն կարելի է ջուր։ Մենք աղվի վար։ Աղվի վար ունեք, կներեք։ Հա։ Նրանք ունեն ընդհանրապես աղ եւ բիբար։ Համեմունքներից։ Այդ գնաշարին ասա թող իրա համեմունքներից դարակը քիչ։ Օկեյ, օկեյ։ Իրա համեմունքներին իմ ջան, դրանք չեմ օգտագործում։ Բացի աղից բիբարից ուրիշ ոչ մի համեմունք չի օգտվում։ Այո, ուտելիքը։ Այո։ Տարբեր համեմունքները փչացնում են։ Ես չեմ սիրում շատ համեմունքներ ուտելիքներին։ Իմ ուտելիքը հաստատ չի ուտի ինքը։ Հա։ Ահա բիբարը գոհար բերեց։ Ուշադիր լսում են, ամեն ինչ ենք մենք ուզում։ Ունեն աղ եւ բիբար։ Պապեր։ Ես ձեռք չեմ տա, ինչքան որ պետքա դուք։ Դրա վերանը ուր է։ Դրա վերանը հեսա։ Անկա ջան, լավ աստեղ տղես։ Այո։ Ուր այգի կաց լինի։ Արամ նկարել ես ամեն ինչ։ Սիստերս։ Սպայդեր ուրա։ Էս ինչ մեծ սարդ է կայ։ Էստեղ ոնց անտարում լինես, ամեն ինչ կա։ Սպայդեր։ Էսա կարող է եղնիկ վազի ես ասում։ Օկեյ, մենք հիմա։ I see a spider crawling։ Օկեյ, կարևոր պահա, ժողովուրդ։ Թփասը։ Քանից կբերես։ Այդ քթալիս։ Ասա գոհարին։ Մի հատ ճաշի քթալա, ուզում խոհարարը։ Okay, թթվասերին ալյուր ես խառնում, էլի աչքա չափով, պնդոտ բան ստացվում։ Այն որպես երբ որ լցնենք մենք բիստրոգանոֆի վրա, ինքը պնդացնի մտերիք։ Թանդրան ավանց, հա։ Okay. Whip cream. Whip cream. Սերուցք ենք լցնում, ամենայուղոտ սերուցքն են վերցրել, որ պակաս չին։ Հա, հա դու լցրա։ Արքա ջան, Բաշունի կուրա։ Ինքը կարծես փոստերից շատ ծանրա։ Ծանրա։ Ա ոչինչ։ Whipping cream-ն ահա, heavy-ն ա։ Heavy cream-ն ա։ Դու ո՞ն ես վերցնում։ Ես ար, ոչինչ։ Ինձ կարեն դի դեպքում ալյուրը մի քիչ-քիչ անենք, բայց ոչինչ։ Ուզես ջուր դնենք։ Հետ է ռեստորանի ջուր չեն դնում, մենք ջուրով չենք անում, ոչինչ։ Կաթ դնում ենք։ Կաթ չենք դնում։ Հիմա տեսնենք ինչ հասկանում։ Չէ, լավ։ Լավ, լավ, բանը բերանի մասն էր յուղը հավաքել, սերը կապել էր։ Ռաժանա էլի, գյուղի։ Հա, այդ ռաժանից ինքոն իրանք Երևանում, Հայաստանում, ասի Երևանում։ Երևանում չկա, դա գյուղը կապած ամենահամովը։ Մենք Սևանում գերանք, Երևանում գերանք։ Բայց ամենահամովը Ղարաբաղում էլ գերանք ռաժանը։ Ահա։ Բայց ամենահամով ռաժանը Բաթենիսի ռաժանն էր։ Հա, այդքան լավ տեղը, ուր գնացել ես ռաժանից։ Հա, ամեն ռաժանում գերանք։ Գյուղի հաց կերար։ Գյուղի հացել գերանք, լավաշել գերանք։ Լավաշել գերանք։ Հետ կդ չի մնացի, ով կասի այդքան ռաժան ու հացը ստերել։ Ոչ խարի։ Միսել կերան, խոզի միսը դրեց շատ համեղ։ Հա, խոզի միսը շատ լավն է։ Ամեն ինչն համեղ է։ Իսկապես, առանց սանի։
Այ ծիրան կար։ Ծիրան էլ շատ կար, թութ կար, ինքան թութ կերանք, ես 26 տարիա թութ չէի կերել, այստեղ 26 տարի կա այստեղ թութ։ Ես չեմ հանդիպել եւ կար այնպես չորած։ Երազանքը կատարվեց։ 26 տարի հետո Կարինեն գնաց Հայաստան ու թութը կերավ։ Այո։ Ինձ պետք է ձեն չանեմ։ Ձեն չանեմ, չէ։ Ասա, պետք է։ Հիմա ես էլ բացեմ։ Ասունքն ու սոխը մի քիչ իրար հետ էփվում են, մսի ջուրը գնում է, բայց չի տապակվում։ Հա։ Ու մնացածը ասա դու։ Իրա արդեն կարանք բառնենք իրար։ Այս դրան, հա։ Այո, այս դրան։ Հիմա դուշոր են, միացեն։ Քրիանը շուտ կան, դինե։ Վախենում եմ լավ շուտ չգա, քարակուսիա կարող է։ Միացենց անեմ, հետո որ հանկարծ այս կողմ են կողմ չափեմ ամբողջ այս աշխատանքը տիտանական ջուր է դրա։ Այս իրար ենք խառնում, այդ էլ քրեմն էլ լցնելու ես աղու։ Աղու մի բառը չարես։ Այո, չեմ արել դա։ Հա։ Հաստ-հաստ, բայց կտրտած, այդ դրանով եմ անում, որտեղ ինքս են շատ բարակ, էլի։ Այս միսնա բարակ։ Հա։ Հայսիացի կտրտած բանը ֆիլե անենք, որ շուտ է փվի։ Դե այդ ես ասում եմ, դրանք եմ արում, ինքը սովորաբար սրամեջ պապկամիսը տարի։ Հա, պապկամիսը շատ խոհարարներ հիմնականում անում են, այս բարակ երկար միսը։ Ես այդպես չեմ անում, քանի որ ես ինչ գործուն է շատ խոհարարների։ Հա, մենք տնավարի, հանգիստ, հեշտ խաղ անում ենք։ Այո, խաղ։ Տանտիկիների գործը, տանտիկիների գործը հեշտ ածնելու համար, որպեսզի մեկը չդնենք ժամերով բարա, երկար կտրատենք, իրան ուղակի կտրատում ենք ոնց որ մեզ հարմար է, ոչ մեծ կտորներով։ Նույնը սունկը տապակում ենք, սպասում ենք այս ջուրը մի քիչ դուրս գա վերի։ Բարձի վրա է, չէ՞, որ սա ինքը բարձի վրա է, այո։ Հիմա մի ուրիշ ձև արա։ Ես դու աչքիս վիդեո ես։ Okay, ես արդեն ճանաչում եմ, այս մարդը ահա որ մարդ է։ Ինձ բաներ է նկարում, ու առանց ինձ ասելու, բաց է թողում համացանց։ Ու համացանցը գրում։ Իսկապես ճիշտ է։ Ճիշտ է, այո։ Վայ, վայ, վայ։ Okay, մենք հիմա կարող ենք այս ամենակարևոր մասերից մեկն է Ժուլիենի, հա մենք աղը անենք սկզբից, աղը։ Դուք աղը արեք, ես կնայեմ։ Ես քանի որ ինքս աղ շատ եմ սիրում, ինձ բոլոր ճաշերի մեջ աղը պակաս եմ անում։ Մի կողմից այնքանով արա, որ իմ երեխեքը տենց էլ սովորեմ ալանի ուտելը, որը ըստ ժամանակակից մասնագետների կարծիքի շատ օգտակար է։ Աղը անալի ուտելը։ Ասենք որոշեք։ Նո, անալի աղը պետք է։ Դե իրանք այսօր մի բան պետք է բանը։ Աղի մասնագետներ, խնդրում ենք կողնորոշվեք, աղ ուտենք, թե չի։ Ուրեմն Ժուլիենի մեջ գնում է, է, բիստրո գնում ֆինը, չենքան Ժուլիեն Ժուլիեն ասեց։ Իրան կամ Ժուլիենա կամ բիստրո։ Կներեք, մի հատ խնդրենք։ Տրամաբանական մոտեցում աղի հետ կապված։ Աղ եթե վատ բան ուներ, ո՞նց են դնում մսի մեջ, երկա տարիներ մնում է։ Որ պահի աղը դրա։ Շայք ջան, աղը լավ է, սոխը լավ չի։ Սոխը ո՞նց Սոխվոս կարա բատլնի։ Իրար կոմպլիմենտ են անում աղն ու սոխը։ Նո, 100% չեմ ուտելու, մեջ սոխ կա, այս ամեն։ Դե դավա, ես շատ կուտեմ։ Մենք կամ մենք կուտենք, տնից մեկն ա ուտում, Կարին ջան, ես այդ մեկն եմ այսօր։ Ու սոխն եմ։ Հիմա էփում ես, մինչև մի քիչ էլ թանձրանա ու պատրաստ է։ Այո, всё, մենք արդեն համարյա պատրաստ ենք։ Աղի համը կարող եմ ճաշակել։ Կարող ես։ Մեծ կտոր եկավ։ Ոչինչ, մի ափսոսակի։ Չեմ ափսոսում, ուղղակի։ Դրա համար էս մի կար էս էլի, որ էսի մեծ էս համարում։ Ահ, չես գցել, տնաշ են։ Դե մի կաթիլ աղջկա, լցա։ Սվեց քննադատությունները։ Աղջ, աղջունը։ Մի հատ ուրիշ աղ վեր էս։ Վերցրու աղը, վերցրու։ Էսրանով ուզենամ դստեն, իսկ 10 ժամ է։ Դե իսկ էս։ Ո՞ւ էսա լավ աղջ։ Չի բացում։ Ասել ինքը վարդագույն աղը։ Օկեյ, խնդրենք վարդագույն աղը բերեք։ Ալանի է, հետո գողոքելու են ժողովուրդը։ Գող ուզում ա թողաղը լցնի։ Նո, աղը պտի ուտվի մեջը էպ։ Եսա, լավ տաք աղ եմ բերել, տաք աղ եմ բերել։ Իրանց մոտ աղը տաքացնով է, էպում են նոր եմ բերել։ Այս վարդագույն աղը ես սիրում եմ, այն կարելի հետաքրքիր է։ Մերս կախ նկարի, ուզես։
Լավ է։ Մի պիտիկ։ Լավ, մի պիտիկ դեն իրանք ուտելուց կավելացեն, ես շատ շահ։ Շահիկ, մի լոկ է, դու աղի հետ ոնց ես, սիրում ես աղի ալանի։ Մի հատ խնդրում եմ, դու կնոջ արած աղի աղնությունը ճաշակ ես, տակ չի։ Մի բանով վերցնի։ Մի բանով չէ, ձեռով բռնենք էր տնավարի, որ ավարտել է ուղղակի ինձ դուտը։ Ասել են մատով չուտեք։ Ասա որ աղավ ուզում։ Աղավ ուզում։ Ինչքան։ Իսկապես աղավ ուզում, հա։ Փոքր արա։ Լավ, նառո տրեբու է։ Շատ եմ քիչ։ Շատ չէ, լցրա։ Լավ, ընտիրա։ Լավ ես։ Աղի եղավ, իրանք են մեղավոր։ Ես Նիվինավատեյա։ Ժողովուրդը չի տեսնելու աղի ալանի, ուտելու ենք, ասենք, հա, այսինչ ընտիր, ընտիր, հեչ ալանի չի, հեչ աղի չի։ Ես մեկ-մեկ ընթացքում պետք է խառնվի, քանի որ ալյուր կա մեջը, որ ինքը շատ չպնդանա։ Օ, հա։ Մի քիչ հեղուկոտ լինի։ Այո, ինքը պետք է շատ պնդանա, եւ պետք է շատ, օրինակ, էսի դեռ ջրի կա հիմա։ Բայց որ խառնում ենք ընթացքում։ Մեր նման ջրի կա։ Այսինքն Ինքն է պակասը չի, ուղղակի շատ լուրջ աբանան։ Հա, դեսը կամերայի առաջ։ Դուք ուզում եք website ունենալ tutis.com։ Այս էս website։ Okay, կմտածենք։ Լավա, չասեցի դեմիս website.com-ը այդ որն է։ Չէ։ Չասեցի։ Շայնը շատ հետաքի մտքեր ա մեկ արտահայտում։ Ու բարձր արտահայտում։ Եվ բարձր արտահայտում։ Ես շատ մարդիկ այդ մտքերը իրագործում են արագ կերպով։ Այո, հայ մարդիկ են երևի իրագործում։ Սպասում եմ, մարդիկ կան նստած, սպասում են մի լավ գաղափար, ուղղակի ասես, որ իրանք արագ իրագործեն։ Հիմա մենք կարող ենք արդեն։ Հենց սոխի վրա եմ կենտրոնացած, ոնց կարա։ Ուզում ես ոնց կարա մարդ սոխ չուտի։ Քիչնում աշխատող մարդը։ Քիչնում աշխատող ինքը ընդամենը նկարահանում։ Չէ, չէ, ընդհանրապես եմ ասում։ Քիչնից ընդդեմ ակամայից ինքը ընդգրկվում է, անկախ ամեն ինչից, նկարով թե չնկարով։ Սխալվում եք։ Ինքը ակամայից, անակամայից ընդգրկվում է միայն քաղցրավենիքի պատրաստումը։ Քաղցրավենիքը։ Հա։ Դե լավ է դեպքում։ Եվ ուտելու։ Հա։ Դեպքում քաղցրավենիքը ասես սոխով բառով չի ուտի։ Սոխով ընդդեմ, չէ, չի ուտի։ Սոխը մեղրով։ Ուրիշ օֆավոր։ Ես քո հետ եմ հարցում Արամ ջան։ Չէ, ես մի հատ հաճախորդ, ես մի հատ հաճախորդ ունեմ, որ ինքը այտենց կոմբինացիայով լավ է ուտում։ Ինչը։ Կայն է։ Սոխնու մեղրը։ Այն ամեն ինչը քառնի հետ է մաստի վրա։ Մեծ հյուրեր եկին։ Տարիքով կիներ են, որոնք շատ գեղեցիկ։ Շատ նկատի ունեցեք, որ կարող է այդ տարիքով կինը հիմա ձեզ նայում է ու լսում է, որ դուք գրամացի չեք, բայց չի։ Բայց դա ես որպես բան չեմ ասում։ Նայ, նայ։ Մենք նախաճաշ էինք ուտում, այն հայկական նախաճաշը, գիտես, հայկական, ամերիկյան, ռուսական ամբողջ այդ նախաճաշային կարգին տեղը ճաշա։ Ուրեմն հացի վրա կսեց կարակը, վրան կսեց ջեմը, հետո գնաց թթվասերը վրից։ Հետո գնաց մեղրը։ Գարչիցան։ Այդ ինչ բռնեց։ Գարչիցան, քաչապը։ Էն ինչ կար այդ օրը։ Չէ, հարցը այս դեպքում ինչ զուն են դրեց վրեն, զուն են դրել։ Հարցը դա ամեն ինչի քսելը չի։ Հարցը դա դեմքի արտահայտություններ, որ հաճիկով գնան ինքը։ Զուն են դրեց վրեն, սալմոնով դրեք, օքեյ։ Դուք դրել եք նախաճաշի եք, ոնց որ մարդուն կանչել եք նախաճաշի, դրել եք ամեն ինչ, ինչ որ հայերը ուտում են նախաճաշին, ճաշին, ընթրիքին։ Ինքն է որպեսզի ձեզ չվիրավորի, ամեն ինչ քիչ-քիչ դրեք երեւի։ Պատիժը ավինացա։ Դա որ ձեզ ված չզգա։ Շայն ասում ես ված ասես, ամեն դեպք կարի մեկ ասես, թե ներս ուտում են, ներսում սա խառնում, ինքը խառնած կերավ։ Լավ, ուրիշ բան չի ասել։ Վեց, մեր բիստրոգնոֆը համով է, ժողովուրդ ջան։ Այո, շատ համով է, արդեն տեսքից երևում է։ Եվ պատրաստ է արդեն։ Եվ պատրաստ է, առաջին օպերատորին նա լավ sense չի ունի։ Հա, մի հատ կարող ես մոտիկից նկարել, որ մարդիկ տեսնեն ինքը ոնց պիտի լինի։ Ինքը ոչ շատ ջրի կա, ոչ շատ թանձր է, նայեք, այս էսպիսի վիճակա։ Կարին կանաչի մանեսի չկա, բայց չէ, ոչ մի բան չի։ Նո, նո, նո։ Դիզենս է, մի քիչ տեսքը ախորժելի։ Վերջում կարող ես, նա ինքը ինձ հլա, ինձ օնակ սենց ախորժելի է շատ իր տեսքը։ Մի հատ հիմա որ սենց ապսի մեջ փլավը դնենք, այս էլ բան դնենք։ Հա, այս էլ կողքի դնենք։ Ես առաջին ու վերջին անգամ այս բիֆ ստրոգանոֆը կերել եմ Կարինենց տանը։ Եվ շատ սիրել է, տեսեք, իշխանա թե ապսե ուզեն։ Դու ես պատրաստ ես։ Չէ։ Դասը ես եմ պատրաստ, մատանին դրել ես, ինչ ասես ես եմ պատրաստ, կհավատա։ Հա, դե ոչինչ, հիմա ոչինչ։ Հա, հա։ Երա, օպերատոր ջան, ես հաճույք քեզ համար, որ սա հասի փոխարեն։ Ամեն մարդու չեն տալիս։
Գնկծես բիստրով ուտես։ Բիստրով ընդի ստրոգանով է շատ համով։ Մեջը թաթ։ Թաթ ուտի։ Okay. Դու մոտիկից նկարեցի։ Մոտիկից նկարել եք, կներեք մեր բիստրոգանով։ Okay. Հեսա մենք վերջում մատուցելու ենք այսպես ապսիով, հեսա փլավը վերում են։ Լավի մարդը փլավը բերում է։ Փլավը բերելու է հեղինեի շատ ուժեղ sense հետևորդներից, follower-ներից մեկը, որ այսօր իմացա, որ հեղինեն էստեղ ինքը եկավ, որ անձամբ ծանոթանա հեղինեին։ Մերսի, մերսի։ Հա, ինքն էլ շատ լավի միջալոց խոհարար սիրող, խոհանոցը սիրող կին է։ Եվ մենք էլ որ իրացնում գնում ենք, գիտես, հեղինեն ենք, սիրուս էս դիզայները ուրսե վանոս։ Շնորհքով կին է։ Բաչի մենակ բիֆստրոգանով մեկ էլ Ժուլիեն։ Աննը մնալով բիֆստրոգանով Ժուլիեն։ Նո, շատ համով ձեռք ունի։ Մեկ էլ գրեչկով փլավ էս համով սարքում հնդկաձավ։ Դե էդ շահենի սիրած փլավն է։ Մեջը կարակ բոլ փափուկ ընդ։ Վերջ մեկ ատ ենք լցնում, որ նոր ենք ուտում։ Օհ, պահ։ Մանկապարտեզ, որտեղ էին տալիս շաքարավազով, մի քիչ քաղցր գրեչկան ու կաթով։ Ես մանկապարտեզ չեմ գնացել։ Ահա։ Չգիտեմ, էլ։ Ո՞վ զարգուցած մանկապարտեզ չես գնացել։ Ես տատիկ պապիկ ունեի, որ ինձ շատ երես էին տալի։ Մանկապարտեզ երկու ամիս եմ գնացել, ընթացքում հայերեն խոսել եմ ընդ էսովորել։ Ահա։ Որտեղ ես գնացել, որ մանկապարտեզ։ Հա, Երևան։ Չէ։ Ղափան։ Չէ։ Անի մենք փակագծերը չբացենք, էլի։ Եթե Ռուսաստանում եմ գնացել, ու՞ց եմ հայերեն խոսել սովորել։ Ուրեմն։ Եկեք գուշակեք, թե որտեղ ենա գնացել մանկապարտեզ։ Օրվա հարցը։ Օքեյ, լավ, հետո կպատմես քո անցյալի մասին։ Մանկություն։ Օքեյ։ Չնայած դեպի իմ Facebook-յան էջը եթե հետևիր, իրենք կհասկանան, որ ես հետևում եմ, բայց չեմ հետևում։ Համեցի։ Նայեք, ես Գոհարը։ Ես Գոհարը, նայեք, որ ասում դիզայնով աղջիկա, տեսեք ինքը ոնց կա։ Այո, մեր Գոհարը հենց այնպես չէ լցնել։ Գոհար ջան, արի մի հատ քեզ էլի։ Բայց արի Երևա։ Արդեն ներկայացիլա, պատմելա շնորհքով, շուքով, էփոխ, թափոխ եւ հրաշալի մարդ իրապեսակի մեջ։ Անցի կաբինետ։ Արի Գոհար, ամաչումը Գոհարը, այն կողմից է Գոհարի մուտքը։ Խցում եմ Գոհարի մուտքը։ Ես ինձ ես Գոհարն եմ, որ ամենից դիզայնով անում Գոհարը։ Նապտես քնին, հա։ Մենք կարող ենք արդեն անջատել։ Կարող ենք անջատել ու շատ մենք սիրում ենք ոնց որ պատարակավով կամ գթալով ես ուտենք, չէ՞։ Կարելի է ձեռով ես լավ աշխատի դեռնես։ Լավ աշխատ։ Նայես մարդ, էլ նայես Գոհար ջան, ընտիր փլավը, փլավը Գոհարն է պատրաստել։ Կարին են մի հատ մատը մատին չտա։ Սխալվում ես, փլավը ես եմ պատրաստել։ Գոհարը հետևել է, որ ինքը պատրաստվի։ Գոհարը փլավի հետևողը Գոհարն է եղել, պատրաստողը Կարինեն, ուտողը էս աղջիկը։ Մի ուտում ա հրեն էլ չի երևում, ժողովը ուժան, դացնած ֆեր, ամեն նայի, գիտեք ինչքան ա ուտում։ Շատ եք ձեք, մերեցի։ Ապրես Գոհար ջան, հելը բրնա։ Էսի հատուրսի, սա կերեմ դեկորեշնի համար։ Ո, դեկորեշնի համար։ Մենք բիստրոգանովի համար է դեկորեշնը չենք ուզում։ Արամ, բայց գիտես։ Գոնե խաղողի տեր է։ Ուզում եմ մի հատ սիրուն նկար նկարես, հետո կքանդենք էս կլորին։ Չէ, Արամ։ Եգուր, Եգուր։ Եգուր հոս։ Լավ, մի հատ կոֆի։ Շահիկը նայեք կոֆից ինչ ա դրել, սարքել, մի հատ էս էլ դնենք։ Էս էլ մեր շեֆ խոհարար Շահեն Վարդանն է պատրաստել։ Հա, մի քիչ թափթփված, բայց ոչինչ։ Թափթփված ամենագեղրը մի հատ շտիխը նայեք դիզայնի, խաղողի տերը։ Էդի մեր ապսեի խալն է։ Օ, ապսեի խալն է։ Շայք սրամեջ չես դրեն, ընտիր հոտ ա գալիս էս։ Հա, ոներա։ Էս կանաչ։ Էսի բեյբի բրոկոլին ա։ Պոպոկով։ Մենք ուտում ենք հիմա, այլ արդեն մենք Երևանի բան չունենք։ Հիմա կարևորը ուտելն է։ Ան ընտիրա աղը։ Մի քիչ աղի է։ Աղը չի, շատ լավ է։ Մի քիչ աղի է։ Իրաց մեր։ Դու ես աղի ուտողը։ Ու ես քո համար աղի է։ Ընտիրա։ Ո՞ն աղ։ Օ, ասում ա բանը, բիստրոգանովը աղի է։ Իբր որ աղը մենք ավելացրեցինք, ինչ որ մի բան մեր վրա է ուզում։ Արի փորձի Շահեն Վարդան։ Փորձեմ։ Ընտիրա։ Բրինձի հետ մանավան շատ լավ է։ Դժգոհ ես։ Ես չէ, կարևորը դու գոհ ես։ Ես գոհ եմ, ես հսա նստել եմ, ես ամբողջը ուտեմ։ Դու էլ տենաս էլի զարմանաս, այսքան որ ուտում ես, բաբուր։ Որտեղ ա գնում, որտերն են ուտում, որ ասում չեք հավատում։ Շահեն ջան, կնոջդ պատարակ հաղող, խնդրում եմ համեմեք։ Համտեսեք ավել ճիշտ, ոչ թե համեմեք։ Ձեր հեղինակավոր շեֆի կարծիքը ասեք։ Միջալի շեֆը այստեղ անգլերեն բան խոհարարին շեֆ են ասում։ Ասեմ շեֆ։ Հա, չի մտածեմ որ շեֆ է, էլի։ Չմտածեք շեֆը։
Եվ ուրեմն։ Շատ լավ։ Լավ, դեռ նարոդը ասում է լավ, ուրեմն լավ է։ Ուրախ եմ։ Բան ռայսը։ Մենք ենք ուրախ ու գոշնական, արի մի հատ կրկեմ քեզ։ Փափուկ-փափուկ։ Ապրես։ Էն արդեն գոշնական։ Մյուսը Ժուլենը սարքելու փաստորեն։ Օքեյ։ Հարց չկա։ Ժուլենը, բայց դու չես խառնվելու։ Սունկը որտե՞ղ լավ չես կտրտում։ Ես ընդհանրապես այսպես կողքից քեզ բան կոոքե շնչեմ։ Դու ասում ես ինձ հանցագրվես։ Չէ, Շան ջան, դա մերն է կներեք, բայց մեր Ժուլենը մեզ։ Ժուլենը։ Ժուլեն ջան, չես։ Լավ, ուրեմն եկեք Ժուլեն զարկում։ Փոսարը չգիտեմ, բայց կոմենտների բաժնում ուզում եմ գրեք Կարինեի պատրաստած Ժուլենը ուզում եք տեսնել, թե չեք ուզում։ Հետո էլ որ սա պատրաստեք բիֆ ստրոգանով, իշտ կոլոտ եմ, չէ՞։ Ուզում եմ գրեք հավանեցիք էս բաղադրատ։ Բաղադրատում չի լինելու, բայց մեզ հայտիկնացս բաղադրատում սպետ չի։ Տեսակ հավեսով տեղը-տեղին աչքաչափով կարևոր քայլերին ճիշտ հետևեք, որ պատրաստեք, ասեք, հավանեցաք, թե եւ ամենակարևոր, ինչ որ պատրաստում եք, աղջիկներ, սիրով պատրաստեք։ Այդ դեպքում շատ համով է լինում։ Այո, աղջիկներ կանայք տատիկները չպատրաստեն, աղջիկները։ Ես աղջիկներ ասելով նկատել եմ եւ կանանց, եւ տատիկներին, եւ ջահել աղջիկներին։ Իս տղաները։ Տղաները ես դերի մեջ չեն մտնում։ Ինչի՞։ Ես գալիս եմ։ Ես գալիս եմ իմ խորհրդավոր Մատանիով։ Դու Մատանի դերես ու ոչ ոք չես անում։ Դու որտեն խոսում ես, ես ավելի հավեսով արագ-արագ հանդակարակ ու փատալի ժողովուրդը։ Չի սպասում, որ մենք էլ միանանք ու միասին սեղան դնենք ներսում։ Հիմա ձեր հետ էլ կուտեմ, հիմա էլ հանգիստ կան։ Օ՜, մի հատ հիմա է ատում, մի հատ էլ հետո պետք է ուտի ժողովուրդ ջան, որ ասում եմ ճիշտ ասում։ Ուրիշներն են ուտում իրա կերածը, չեք հավատում։ Բայց փոքի վրա եմ։ Շատ լավ է։ Ապրես դա ես տերը բենքան հարմար հարմար։ Տերը լավ հարմար է։ Լավ է, ժողովուրդ։ Սիրոմ։ Լավ անցա մեր ախպոր ծնունդը։ Իշտ ծնում։ Արամիջ, գոհես մեր այսօրվա նկարայանումից։ Գոհես։ Բայց որ տորտ թխենք սրա փոխարեն ավելի լավ։ Տորտը շան է կթխ, իրամտ ենքան լավ այգ լերնը։ Տորտ կան, դե սեղանի տեսել եմ։ Չէ, չէ, Շահիկի հետ էլ եմ ուզում մի բան կանգնել, մի անգամ ասեցիր համով ինչ քասադիա է սարքում։ Օ, այդ քասադիան, դա կարող է իսել այդ գաղտնիքը։ Սիրում եք քասադիա, այո։ Այո։ Մի օր կարող ենք համենալ քասադիա պատրաստելու։ Անպայման, անպայման։ Այո, Շահեն Վարդանը ցույց տա իր գաղտնի քասադիա։ Գաղտնի։ Բայց ինքը գաղտնիները միջևեր չի բացել։ Բայց մեր դաշտում պետք է նկարենք, չէ՞։ Մեր դաշտում։ Որ դաշտում։ Նո, իրանց գաղտնիկներ իրանց դաշտում թող բացեն, մեր գաղտնիկներն էլ մեր դաշտում կբացեն։ Պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք։ Քյասադիա։ Գո շնորհակալ եմ։ Օջախները շեն։ Ձերքերը դուք էլ մեր օջախից միշտ անպակաս։ Ձերքերը դալար ջան։ Դա դալար մնան չչորնան։ Պարավի ձերքեր չլան։ Ջան։ Ոչ մեծանում ենք, ասա։ Ոչ, չենք մեծանում։ Չէ, ասում են չէ։ Ասում է, դդումն է մեծանում, մարդը ծնված օրվանից, արագորեն ծերանում է։ Հաստորվ ասում մեծանում, ոնց որ դդում եմ եք հրե, հետ ենց եմ ասում։ Կարևորը համով երանքիսը։ Մենք դժվժիկ եք կսարկեք, դժվժիկ ուզեք սարկել։ Դժվժիկ ուզեք Հետո կսարքի։ Ու վերջ։ Հետո կսարքի քյասադիան։ Քյասադիան կսարքի։ Ոնե իմ կսարքի։ Հաճարով լավ է չես գերե գարան մսով։ Արեք։ Հաճարով գարան մսով շատ կսիրեմ, ադեր, ադգեր շատ կսիրեմ։ Որքես խելոք պայս ինձ հիմա կարա։ Բրակլիսու։ Նո, հիմա մութ է։ Չէ, մենք ծերեն համար, մեր համար։ Չէ, ես ես կուտեմ կշտանա։ Հա կշտանա։ Այդ մասին հաճոր դասին։ Հաստատ կշտանա։ Հաստատ կշտանա, մնա դեսերտ եմ տեսել։ Սուրճ ենք խմելու, բայց ըն սուրճ խմելու տեղերի ընտրությունը այնքան մեծ է, որ եւ մի քանի օր իրար վրա վրա պետք է գանք սուրճ խմենք։ Հələ Շահիկ ջան, մի հատ ծանոթացրու տեղանքին։ Ծանոթացնենք, ծանոթացնենք։ Պատրաստենք ռիշկի։ Միացնենք լույսերը, մոտորը եւ անցնենք առաջ։ Հերթով, եսիկ մեր ընտանեկան սեղանն է, որ պատրաստել եմ։ Ինքը վերևը ամբողջությամբ բիտոնա։
Եսի թեյարանը, ավելի ճիշտ թեյարան, ոչ թե չայխանը, թեյարան, ոչ մա JJT Lounge, հորաքրոջս աղջիկն է նվիր է, ես սամավարը դրա համար իրա պատվին Jacqueline Jung T Lounge, JJT Lounge, ես անկյունը նվիր է Jacqueline-ին, ես էլ մեր հեղին է, որ գույր է, դու էր այսօր Sister's Place-ում, ես մուսի Sister's Place-ի խորհրդանիշն, առաջի արձաններից մեկը, որ ասենք, քույրի կտեղ ընտանեկան ինչ-որ մի հետաքրքիր դրվակ, արձան, ես էլ մեր երեխաների համար մաշմելով են սարքում, ստեսիրուն, նստում են ծնուններին, հավակույտներին, ես անկյունն է, սիրուն գեղեցիկ, ես մեր ժուդաներնա, որը խորհրդանշումնա մեր հարգանքը տարբեր կուլտուրաների և իրանց կրոնների, ես իսկապես անկեղծ հարգում եմ կալչերները, ես է մեր առագինները, մեր հայաստանյան հիշողությունները, ես է որպես ձեռագիր, հայ մարդ, հայի տեսակ որպես, քարերի երկիր Հայաստանած և գրել եմ, ես է ծիծերնատրլու նուրը, որ իսկապես էլ արդեն կարիքեր չկա ասելու դա ինչ հախորդանշում, դե մնասաս էր արդեն գեղեցիկ դիզայն, հոգու արտահայտում, իմ ներսում ինչ կա հանել եմ դուրս, այս իմ ամենասիրած տեղն է, իսկական կոշիք ամենի տեղ։ Ես եմ 41 պրոջեկտն այղ է, մեզ տեղը, հետը սիրում դարձել եմ զույգերի անկյուն, այսկեն մեկը ստեղանստում, մեկը ընտեղանստում և սուրջը զիրում է և ստեղանստում։ Հասոն ստեղ կարան 3 զույգով գան։ Այո, 3 զույգ, 3 զույգի տեղագերսիք, ուսեն սա է մին հին, համար է նույն տարիքի են արձանները, իս արձանները, համար է նույն տարիքին են։ Այսի հիշում եմ շատ ես։ Շատ հին են, հա, իրանք շատ հին են, շատ հին են իրանք, Coffee Isabel, ես էր Portugal իսպանական ստայլ, յանան նկատելի է, թե իշկան եմ սիրում ես։ Ո, նկատելի է, ո Ստե շատ բանկան, աստե շատ բանկան նկատելի, մի անգամ նկարելու բան չի առան։ Սպաս են ջուր լսնեք, որ Շահիկ, ուր գնում ես մի բան սարկած այը աղթեր։ Ես միան ջուր լսնեմ, որ պուրպուլակը ստեսնեմ, ջուրը վերջացրա։ Եղանակները ենքան տարկը, ահը, ես է պուլպուլակը։ Ասի նայեմ հելը պուլպուլակը։ Ես շլանգը պուլպուլակը։ Ես է երեխաներին գրավող շատ հաճելի հանքը։ Համորջով, հատով։ Ես է Ես սայնը նկարեցի ես իր ստպեսը սայնը։ Սիրուն նկարվում է, չէ, ես է բերթահունն է, լավ հետ է թումն է, Սիրուն լույս էր ավարվում ունդեղել, թումն է հետի ոչ, ես են մեր մեծ աշխարի մեր անկյուն է, հայրենիքից հեռու միացյան անգերում,
Մեզ հույսը հավատա տալիս, այլ։ Հույս ունենք, արի, բերեք, արեք։ Արի, միակ հոտասպանիլ ունեմ է դուսուս։ Հոտասպանիլ։ Համեցեք, եսի ենքան լավ նա սեղանը, համարյան նաստու պայվիշի է։ Համարյան նաստու պայվիշի է, որ նոր տարուց առաջ ոնց են ասում ռուսները։ Նաստու պայվիշի մոյ ձեն ռազինը։ Դե քո ձեն ռազին իրա հերթին, բայց տեղ… After this one. After this one. Ինչ եք գարասկոպով, դու առուջ ես։ Ասմա քույն զարբոնի նագես։ Really? She's a queen. I'm a queen. Of course, I'm a very good queen. But the cute Takavori, yes, Gorshin. Takavori. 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 Then I'll say Gorshin in Hajovution. I'm a second. Yes, sir. I'm a Bolori. Happy early birthday. Oh, this August is a menace to him. Yes. Քաղցր ամիս եմ հայտարարել։ Գարի մեր կամբին էր բան անենք, մի ասնենք։ Մի կիչ պեսոք լեսնենք սրա մեջ կտարմնա քաղցր եսը։ Ես մի մեջ է սող կարամը։ Ես մի երկուսի բրդենները մի ասնենք իրար։ Մի ասնենք ոնց որ մի տեղ անենք առանքից Դե պայի երազանքը, կաշեք համեցեք։ Ես կերա, հիմա իսկական ես նացում եք ես ինչ կան եմ ուտում։ Արի, համերգի։ Մեր ծանոթությունը, կարիներ, համերգուն է, Մերիդիան ստուդիան, չէ։ Այդ վեր կեսից էլ եկաք համերգի։ Ինչ-որ չգիտեմ ինչ է երգում, շատ զգացմունքային երգ է երգում, կարինեն սենց կեսից եկան ցեն ժպտալով ու ամբողջ այդ ընթացքում դեմքիս նայում ժպտում է, ասում եմ, մտքում ասում եմ, այդիկին ջան, թողեք մի հատ կենտրոնանամ զգացմունքներիս վրա, երգ եմ երգում, հետո զանգեցիր։ Զանգեցիր դիր վեր հեղինի ջան։ Նո, մենք հետո չեմ զանգել, դու ի՞նչ ես հիշում։ Okay, հետո զանգել։ Մեզ իրա չէ ծանոթացրեց, իրա ծնունդին։ Ոչ, հետո կարողացան, դու ինձ զանգել ես։ Ես լավ հիշում եմ, դուք նստացեիք սեղան։ Ասեցիր, ես եկել էի ձեր համերգին։ Նո, դե որպես ես քեզ որպես բան էի զանգել։ Ծանոթացան, հա, ծանոթանալ ես քեզ որպես բան էի զանգել, ֆանատկա էի զանգել այժմ։ Օ, մեր ստորագրեի քո ուսին։ Նո։ Տիշերտի։ Նրանք ասել էին կամ չէ։ Այդ աչքերով սենց նայում էր ժպտալով։ Բայց անձնապես սենց ծանոթանալը լավ հիշում եմ, սեղանի մոտ նստած էի։ Ահա։ Դու էիր Արամներ, Հայկոն էր։ Հրաչի ծնունդ։ Այո։ Այո։ Հրաչն է գիտե որ ես քո ֆանատկան եմ, այդտեղ ծանոթացանք իրար։ Այդպես բախտ վիճակվեցին։ Նոր Հոլիվուդում։ Նոր Հոլիվուդում ինչ որ լավ է ծնունդ էր, հիշում եմ, ես երբի վերջի անգամ այդ ժամանակ ենք ռեստորան գնացել ծնունդ։ Հրաչի ու էլ ինչ որ մեկի ծնունդն էր, բարեկամ իրա, չէ։ Լավ էլ քե պարեցինք, պարեցինք, չէ, լավ ծնունդ է, բայց չեմ հիշում որտեղ ենք ծանոթացել։ Ես լավ հիշում եմ։ Հա։ Դե որ ասեմ, պարավում ես։ Ինչո՞ւ է հենց այդ օրն է ընդհանուր ծանոթացել Հրաչի ծնունդը։ Ինչո՞ւ Հրաչ եկել էր, Հրաչը կլիպ նկարեց մեզ, որ եկել էր, չէ, Հրաչի հետ այդ օրը չեք ծանոթացել։ Հրաչի Երևանից գիտենք։ Մենք։ Օ դուք։ Հա մենք։ Դե այդ ասում, բայց ես չեմ հիշում, որ այդ օրն ենք ծանոթ։ Դե կարևորը տարածողն է հիշում։ Старас не радость, а большая гадость. А не это, а старас не радость, а молодость гадость. Молодость гадость, спокойно. Բնականը ամենաճիշտն է, եթե մի բան դու չես ասում, կամերայա լինելու ու դու այդ չես ասելու, ուրեմն քո արածը շատ կեղծ է լինելու, մարդուս դուրս չի գալու այն ինչ որ դու խոսում ես։ Ո՞մա պետք հիմա կողքի վրա դնենք կարդամ կամ նախորդ պատրաստվես նոր ինչ որ բան ասես անես։ Դե նայ ասում ես քեզ։ Ասաշայ ջան։ Սեղանի ոդրված է։ Հավը։ Այո։ Քեզ ժամից հետո ինքը շատ է հոգնում, եթե չեն գտնում իրան։ Եվ անցանք առաջ։ Անցանք հավին։ Այդ կենացը դու ոչ վրացը, վրացու կենացը ասեցի։ Արամ ջան, քո կենացը որ դիմանում ես մեր ձեռը։ Իհարկե, Կարինեի գլխավորությամբ, Շահիկի շեֆությամբ։ Այո։ Այո։ Հրայամ։ Գնացի։ Վրացում ես թագուհի եմ, չեք հավատում։ Թագուհի Կարինե։ Ոչ, Շշով։ Զատո գիտեմ։ Զատո գիտեմ դա։ Իսկական թագուհի Շշով։ Զատո գիտեմ թագուհին հարիվ սրեցի հետո սակուզի։ Թագավոր դարա Շահիկ ջան։ Օտոմատիկլի դարձար թագավոր։ Օտոմատիկլի։ Ռեյտինգս բարձրացավ։
afraid-ին դտայը։ Ես զուգն լավ օգնում, հա, ասեմ քեզ իմ անաս, արագաց։ Ինչ լավն սրա հետ գիտես, ինչ լավ գտվել։ Կարտոշկա, կարտոշկեն այն օրը գերել են։ Է, լավ բան չարեցի։ Լսի, կարտոշկա է սարքը, ասեմ մի հատ մնաս։ Ես էլի ինք համեմ ունքնել իրանել։ Ինչև գործը ես եմ անում։ Վերջում ինքը ասեն երկուած են դիզայնը, որտեղ ինքն է։ Այն մատանին մի հատ նայ, ուտես ինքը ինչ պետք է։ Հասկանալի է, բայց ամեն դեպքում ես գործը բայց ին վրա է, էլի ժողովուրդ ջան։ Շատ է, ցես բաներ։ Խագուհուն տես չեն նայում, շայք ջան։ Ասմա։ Այն է սպորտ ու ախորժալի։ Կարտոշկեն ինչ էիր արել, մատ նորից պատմի։ Անցել ենք թակավոր թագուհի։ Մի հարձակվել ենք, հարձակվել ենք խիղճ զկանը, որ ճարումը ճարել հետ կփախնի օվկիանոս։ Հա կարտոշկի հետ սարքել էիր, հա? Կարտոշկեն ոնց էիր արել, չհասկացա։ Սովորաբար սոխոսը սիրուն Ջուլիան կտրտել է, դա համենքն է սոխման։ Ամենահասարակ, ամենամոտ ձևը։ Վերջում, նայ, սոխը մի բառը, ասենք մեկ այդ բանը։ Կարակն է, կարակը ասես գունդել եմ իմ հավելարեն։ Հետո մեր սոխնա կանան սոխնա թարխուննա սամիտնա ռեհաննա մանդա կտտտենը մետեր վրիլ կարակ որ հալելա իրան տարելա սենց գետի մանց ճոխի տեսարանա տեսան ոնց հատ պատմում չէ արդեն ախորժակը գրգռում ու չես պատկերացում որ ոնց են տեղավորվել այդ կարտոշկի գրկում այդ բաները կրբերը կանաչիները ոնց է գրկել կանաչիներին ոնց ու սիազուկ է անդրադուս դիարվա զուկ համեմատությունները ճոխա է ոնց ծրում ենք սիրո մասին ա խոզում այո շաբաթ 5 շաբաթ 4 ժամ նո 5 շաբաթ չէր 19-ին գնացի 24-ին հետ եկա քարես դու քար շայք ջան որ այդքան ձգել ես դիմացել ես ու չես գնացի տոմս առնես գնաս բայց այդ ժամանակ արդեն ինչեր եմ արել պատրաստում էր ճագուհուն դիմավորելու ասացություն է տեսել Բացի գիտչնից ամեն ինչ արեմ։ Հա, խոհանոցը պետք է անեի, բայց էլի բակը արեցիր։ Իմ մեղավորությամբ չէ։ Իմացա։ Ովքեր որ պետք է գրկվի այդ խոհանոցի հետ կապված հարցերին։ Բասի բերին արել։ Հա, դու մեղավոր ես։ Դու ակտիվ գործունեությունը ծավալել ես, բայց Բայց Հայաստանում իսկապես շատ լավ է։ Ինչն է, լավ, խնդրեմ բացատրեք։ Ահա։ Խնդրեմ մանրամասնեք։ Լավը այն էր, որ զգացողությունը տարբեր է որ գնում ես մտնում ես Երևան ինձ որ ասում են ես չէի պատկերացնում բայց ուրիշ էր չէ քո իմացածը չէր տարբեր զգացողություն ճիշտ է վատ բաներ են տեսա շատ այսինքն ինձ խորտ բաներ վատը չասեմ խորտ ինչ որ բաներ որ մտա վատը պետք ասես ինձ ասում են կարոտը տարա Երևանից ասում են չէ որտեղ իմ կարոտը Երևանը չկա ըհը ինձ որ կարոտը մի չկա Բայց ընդհանուր առմամբ լավ էր։ Տեղերում են, ասենք Ռուսաստանի ծայրամասերում ես են, ոչ հայ կա, ոչ ոնց որ բարեկամ հարազատ կա, ասենք սենց բաները նայելով ինչ որ ձերի ոնց որ մասնակցում են, կարոտն են առնում։ Իհարկե։ Ոնց որ էդ էլ քեզ ինչ որտեղ մի տեսակ ոգևորում ա, որ հավեսով անես ինչ որ անում ես։ Թե չէ իրականում այդքան էլ։ Բնավ որ։ Ես հիմա նոր գարեջուրի մուտքին եմ սպասում, որ կարողանամ ակենացում ես ասել։ Կենացում եմ ասել։ Կաժան։ Էս ինչ նոր գարեջուր է, որ չեմ ես տեսել։ Մի շռայլի էլի։ Ինձի մի ժամանակը շռայլի ինձի մի գարեջուր հասրը։ Հասել եք լոշը։ Բայց ինչ դու գնաս, ես քեզանից թեթև եմ, հիշում ես։ Հա, թեթև, թեթև քով բանը, նան բենիֆիտը նիհարելնելու։ Խնդրեմ Շահիկ ջան։ Thank you mother։ Թրջկա ուշա։ Թրջկա ուշ։ Այո։ Բադու գիտես։ Կանե կենացնենք խմում։ Չէ։ Բա։ Այո, ոյ։ Կանե կենացնենք խմում։ Բայց մենք չէ, հասկանալի է, բայց շեֆությունը վերցրել է իր վրա։ Հիմքեր կան, չէ։ Հիմքեր կան, այսինքն ճաշի հիմիկվա ճաշի սարքերը պայմանավորված է այն բանով, որ ես մեր գերեզկու ինքը գործնությունը ծավալ է այն մարդամեկի հետ։ Հասկանում ես, որ ասեն, դա է պետք է ողջունել։ Գեղեցկուհին դուրս եկա։ Դե է պետք է ողջունել, որ դա չէ, իսկապես ինքն դրական բանն ունի, լսում Հերենա ջան։ Լցնում լսում։ Լսում ենք։ Լսում եք, օ։ Լսում ենք եւ լցնում ենք։ Քեփը լավացել է շատ։ Չէ, լսում ենք։ Համ լսում ենք, համ լցնում ենք։
Դարսում եք ստեր։ Վերջում որ խմենք լավ, լեզուները փաթն գնի։ Ռազ երևում է, չէ՞ որ ինչ ուտող խմող ժողովուրդ է սրանք։ Բայց ի՞նչ ալակա, ոնց ասես։ Այնտեղ մի բայց շարունակական։ Շարունակ մի ձեզ։ Օպերատոր ջան, ջան, էսի բաժակ։ Չի։ Իմ բաժակը շատ։ Սապաս կհայտան, ի՞նչ բաժակ պետք է լինի։ Այո, բարի բաժակ։ Ինչ ունեն այդ ընդ թվը, փլավ ու թե շատ ալյա։ Մի ցենց հավեսի, էներգիա լի, կենսուրախ։ Այո, այո։ Ամեն անգամ մտնես մեր ոչ մի հայ ուջախ։ Չէ, մի անգամ մտնի մեր ուջախը մոժոժո։ No. Էկրան կմտնեմ, բայց ամառը մոժո։ Հա, ես կուտեմ ամառը մոժո։ Դու վեր, ես եմ ուտողը, չէ՞։ Բաժալուստա։ Տիվիով մի կոմպյուտերով լինի, ինչով լինի, որ մտնես հայ օջախները։ Որսս լավ, սիրուն։ Համով ուտող ընտիպ են ասում ամուսինը։ Չէ, իսկապես, իսկապես։ Ապրես։ Շատ-շատ կարևոր։ Շատ գոհնորակալ եմ, ապրեք, որ մեզ ընդունեցիք։ Գոհար։ Պատմեցիք, հարգեցիք։ Ես պատկերացնում Գոհարը, կարծեմ տոմսը փոխել է, Հայաստանից պետք է հետ գա ստեղ։ Շուտ հասնի դա։ Լավ է, գնանք Գոհարենցունը, Գոհար, պիտի գա։ Այդպես եկեք պատմենք Գոհարենցունը։ Հաջորդը գնում են Գոհարենցունը։ Գոհար։ Գոհար ջան, լսի, Գոհարի դրացեղանը։ Ունակ Վալենտանի մեզ ընկերներով հավաքվել էին Գոհարի դուրս։ Միրա, գնաց ասում են որ։ Սպասի բերեմ այդ բաժանաբանները, դեկորները։ Հələ դեկորները բերեք։ Աչքիս մյուս այս մոտորըս Գոհարը ցել է գնալու։ Ինչ ես սարքելու, քաղցր թե աղի թե դա։ Չէ, ես քաղցրներ չունեմ։ Քաղցր լավ է, չէ, ես չունեմ։ Քուկիտական չգիտեմ, խմորեղեն չգիտեմ։ Ես ու ես չգիտեմ Valentine's Գոհարի Վալենտայնի դեկորները։ Այո։ Հաստատ տարա այգի միտեղ դրել։ Այգի մեջ։ Չէ, Թարզավեն Հայդայությունա անդեմ։ Ինքը տանը իր սիրուն բանկը, դուք ատանում է իր բախչումա դնում։ Չէ, այդ ուղղակի պրոստ տարան դորցրել։ Այո։ Տեսելա սիրուն բաները տարել դրելա իր տերիտորիայը։ Հերթական արցանը չես առնելու, չէ՞ ինքան։ Ամեն կարելի է դնել արցան առնում։ Միուր սենց եկավ, ասեց կարոսեց։ Ցումնուտա, բայց հենա նվեր չէ։ Մարաստ դի փորը լառնես, նոբաղը կառնես, ինչ-որը կառնես։ Ես ոչ ասեմ, բայց կառնես։ Բայց կառնես, բաց չտես։ Մեկ է մի սուրը զանգելա, կարդյան։ Նվեր է տարել եմ, բայց սուրպրայզա։ Հայոսի բայի փես գալի, ոնց ենց այս լսի ասես, այսօր չէ քու շապատից է գալու։ Ասում ինձ զզրերին ես ասել, քու շապատ ոնց համբերի, միջից հիմա ինձ ասում։ Ոնց համ դե ուտելու չի, հագնելու չի, քսելու չի, խմելու չի, ասես ստոպ։ Մերակ չասես, էլի բաղջիդ համար արցանես արը։ Ոպս, ի՞նչ իմացա։ Ասի, դա ինձ համար չես արա, դա քո համար ես արա, ինչ որ դռնից ներս է իմնա, դրսից դուրս է քո այգիննա։ Այն աղջկան է, այն աղջկան։ Ցիտիկներով արցան էր արել։ Իր համար։ Դամը։ Նայ, գնա այն աղջիկը։ Ար, սոխը վերցես, ար։ Գեր։ Կամ որ այդ սոխը դնում, հետո լավ է քեր։ Դրել են որ չուտես էլի, մի անձ ցուկ պատի ու տերես մարդը, այն էլ վրեն սոխ դրեցի։ Ընդհանրապես, նայ, սոխը չես համոզի։ Ես չեմ ուզում համեմատեմ, բայց ոնց որ տեր հայրը իր գործունեությունը ծառայի առանց խաչի, չի կարող։ Սոխը կուխնիայի։ Եթե ուզում ես իմանալ, շատ տեր հայրեր հենց առանց խաչի են, իրանց գործունեությունը ծառայում են, դրա համար էլ եկեղեցիներն այսօր են։ Անցակ։ Իմիջալուց Ղարաբաղ օրգանացինք, այնտեղ դադի վանքում այդ տեր հայրը դուրս եկավ, մարդուցա եկեղեցին, ինքը վերականգնում է իրան, վերակենդանացնում այդ եկեղեցին, ինքը գանձասարում է նախկին գանձասարի տեր հայրը, իմ այն ուղարկել են այստեղ, որ ինքը այդտեղ այդ գանձասարի դադի վանքը իսկապես վերակենդանացնում է։ Բայց բան չհասկացա։ Հա, այն բարբարը, բանի բարբարը վեր գոզը։ Բայց Ղափանի բարբարը շատ նման է։ Հա, բայց ինքը Ղափանի բարբարը ու չի իմանում։ Մամաս մամ մարտիկներ եկան, հայրեն են խոսում, բայց բան չհասկացա։ Բայց երկրորդ օրը զանգել նա ինձ, ասում է՝ «Պապա, քերիդ գնացի մսի խանութ»։
դու մենակ տենաս ոնց են ջարդում միսը, կացուրատ ես միշտ վախենում եմ, որ երեխեք սուզում են Հայաստան գնան, մեծերս, դե Լիլիթը վեգետարյանա, հանկարծ աչքի առաջ հավ մորթես կամ ինչ-որ բան բանանես, պապասոր ասում թորներս գան, տանեմ գեղը մի հատ գառը մորթեմ, ասեմ գառը մորթի մի հատ է Արունը քսի ճամփին հավ էր մորթել տալի, որ ինքը հավ ուտեր։ Հավ էր կարին հավելիսը։ Ոնց կա։ Ոչ չէ, չոր էր ավելի։ Որտեվ հորմոններ չեն գերակայել, շատ նիհար էին հավելի։ Հավելը նիհար էին, խոզի միսը շատ լավն է, գարի միսը։ Խոզը բան, բայց տավարին, այսինքն չոր կլներ։ Շատ չոր էր ու ռեզին էր։ Հա, չես։ Ես խոզի միս է կերա ու գառա միս էի շատ ու դե։ Մամաս հա հարցն է, կարելի ես ասում, մամ, կարելի է դիրա բարի կամներ ունի, բան ունի։ Դա որ ժամանակի ժամանակ չի ունենալու, տենց էլ խղճ մամաս մնաց։ Ուզեի մի հատ, բաս։ Ուզեր, ես էլ ոցից զբաղված կլնես, պատտվում ես 1026 տարի մարդը չի գնացել։ Հա, լիքը մարդ կար, որ չհասցրեցի տեսնել։ Ճիշտ է, ասել եմ, գերուից գրեց, բժշկուի այդ այդ քո ընկերոջ հետ որ աշխատում է։ Կարասմա պասպասեցի, ասի նույն ջան, ասի, սենց, նենց հեղա, որ իսկ վերջի օրերը, վեր ողափանից եկանք, օրական 5-6 տեղ էի գնում։ 5-6 տեղ այսպես գնվել կես ժամով, մի ժամով որ հասցնեի, տենց տես ուտմազանից պատկերացու վերջի օրն եմ տեսել, շաբաթ օրը, որ մի ամիս ընդեղ էինք։ Սուսինային անտեղ հանում այի մեն։ Զատո հիմա 90 տեղ հանում է։ Որտեղ դե լուսավոր է երևի, չէ՞։ Շահի որտեղ խորհուրդ կտակ նկարվենք։ Վարպետին հարցնենք որտեղ խորհուրդ կտա նկարվենք, որ անկյունում։ Որտեղ ուզում ես նկարիչինք։ Ու էս բանը չի տեսել, էս եղջյուրավորը։ Արի գնանք։ Արի կարանք այստեղ նստենք։ Մի քիչ լուսավոր։ Okay. Նախ մեզ նկարի մինչև բոհարենք միանա։ Ֆոտո ենք խնդրում, ոչ թե վիդեո։ Как раз это банны любима. You want to be in the picture? Yeah. Մի խոսքով սպորտով թող զբաղվեն փաստորեն, կարատեյով ցանկալի է։ Այդ բաղադրատոմսի մասին մի ուրիշ օր կխոսենք։ Ոնց սովորել։ Ինչ ես արել, էլի բան պատերից կփել։ Չէ, մի ամիտ կփել է բանին։ Ինչ առաջի օրն էր որ գնացել են։ Կարատեի։ Դե 30 տարի վերջը։ Ինչի գնում ես այ մարդ, գնում ես ինստիտուտ, ինստիտուտ ես ավարտում։ Վերջի։ Ինչ ասես, այ հիմա կարատեի ա գնում։ Բանակից հետո, որ եկել են, բանակից հետո եկել են քստը։ Չեն կարապե կարատե։ Հիմա պարապ։ 30 ուղի 30 տարի։ Ո՞նց է քեզ դրթեց կարատեով պարապես։ Աղջիկը black belt ա վերցնում, that's why։ Ա որ որ պապան լինի, հա, black belt։ Չէ, ուզում եմ բան անեմ, ես որ ասում եմ 45 բաբայագ դապի։ Այդ բանը համար։ 50։ 50։ Այդ բանը համար
են ասում, Շայք ջան, այս մարդը ռուսերեն պարապինի քիչ, ասում։ Միրոպե գիտեմ, բայց երեմա փոխարենի հետի տրամադրածավոր մի բան պետք է ասես, թե չէ։ 50-ից Սարո Դիխանյանը ասում։ Դե պետք է ասես, դե մեր դուք ստեղծագործեք, ես կանաս տարբերակ եմ ասեցի վերցան, բայց դուք ստեղծագործը ոչինչ։ Մեզ էլ հետաքրքիր չէ թեման, որ մի հատ են նստենք ստեղծագործենք, ասա։ Ուրեմն տղամարդկանց 50-ից կարատե պարապելը, ես ուրեմն բաբշե տակի չի։ Տղամարդկանց 50-ից հետո կարատե պարապելը ծիծաղալու է շայ։ Ո՞վ է քեզ ասում։ Ասա հա, ես Երևանը։ Ուրացած։ Ծիծաղալու։ Ամենակարևորը ինքն է։ Հալում եմ, հալում եմ կարատե պարապեմ։ Հալում եմ։ Հիմա էլ ասում եմ, Մոսկոր, Մոսկոր ջարդես, Աստված չանի, պետք է խաշ դնենք, խաշ ուտես։ Իրան քլավա։ Ես շապատ երկու անգամ շապատ երկու անգամ մեծերը, մեծ ասակները քլավա։ Փաստորեն Ժուլիեն Մեկելբան Ստրոգանով։ Բիֆ Ստրոգանով։ Բիֆ Ստրոգանով մենյու տետա 3 հատ։ Ոգլիվի տրոյց։ Վերջ։ Ոնց ասեցի։ Good idea։ Լավ որ էր, հա։ Լավ եփեցինք, կերանք, խոսացինք։ Լավ ժամանակ ան։ Չէ, չի թափի, ահագին թափել։ Եփեցինք, թափեցինք։ Ամենակարևորն է մնում, մլանցեք գործի հավաքելու։ Հարագացեք։ Դե մենք գնանք երևի արդեն, հա, կամաց-կամաց երեխեք տաննեն։ Հա կհավաքենք քարերի երկիր Հայաստան։ Այս մարդը կլենդելի սրտում նա էս քարերը։ Քան բան արել։ Մենք դեպի Սիշայ մեր վերած քարերը Հայաստանի բոլոր եկեղեցիներից քար ենք վերել Շայենի։ Դրա համար ասում են եկեղեցի քարերը տանում են որ մեկ է ապելը պապայի համար։ Քար ենք վերել։ Քարեր ենք վերել։ Ինչ ասեմ։ Էս քո քար տանողները հենց այստեղ են, ինչ են քար տանողները։ Կլենտելի սրտում են։ Թե կարուսի։ Գնացինք, լավ գնանք, մի քիչ հավաքենք, մավաքենք գնանք։ Good night։ Տեսություն։ Ու համար good night, ու համար good morning։ Գնանք մարսելու։ Մարսը կամ մարսը կամ չէ։